Հիմա դուք շատ կարևոր հարց եք բարձացնում։ Հիմա օրինակ ո՞նց պետք է մենք սահմանամերձ համայնքներին աջակցենք։ Մենք սահմանամերձ աջակցերին համայնքներին շրջաններին աջակցելու մի ձև ենք գտնում։ Մենք պետք է կանգնենք այն գործարարների կողքին, ովքեր գալիս են ստեղ ներդրումներ են անում, որպես իրենք աշխատատեղ ստեղծեն։ Եվ ոչ միայն աշխատատեղ ստեղծեն, այլև իրենք շահույթ ստանան, որ իրենք ստեղ մնալը ձեռնտու լինի, որ տենց լինի իրենք արդեն իրենց գործերը լավ գնա, մի հատ էլ շենք կնորոգեն, մի քանի ուսանողի ուսման վարձ կվճարեն, նաև իրենց սոցիալական պատասխանատվության առումով տեղական տուրքեր կվճարեն, համայնքները ավելի մեծ հնարավորություններ կունենան։ Ես ուզում եմ ասեմ հետևյալը։ Ես Սանկտ Պետերբուրգում, երբ որ գործարարների հետ հանդիպում էի հայազգի, ես իրենց ասացի հետևյալը։ Դուք ասացի վերջին 20 անկախության օրվանից սկսած, նույնիսկ ավելի առաջ, միլիոնա, եթե ոչ միլիարդավոր դոլարներ եք ուղարկել ձեր հարազատներին աջակցելու համար, $50, $100, $200, եւ մենք խոնարհվում ենք ձեր առաջ այդ օգնության համար, որովհետեւ դժվար է պատկերացնել նույնիսկ, թե առանց այդ օգնությունների Հայաստանը կկարողանար այդ պատերազմական այդ ճգնաժամը հաղթահարել, թե չէր կարողանա։ Բայց հիմա ես կարծում եմ, եկել է ուրիշ ժամանակ։ Պետք է այդ բարեգործության տրամաբանությունը փոխել աշխատանքի տրամաբանությամբ, որովհետև ես հավատում եմ, որ մեր ժողովուրդը ուզում է աշխատի եւ արդյունք ստեղծի։ Մեր ժողովուրդը օգնություն խնդրող ժողովուրդ չի։ Մեր ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է, ով կարող է իր տունը շենացնել։ Եվ մենք կառավարությունը պետք է աջակցենք, այո, աջակցենք ամեն ինչով։ Բայց այնտեղ մի հատ հայտնի արտահայտություն կա, որ եթե մեկը քաղցած է, իրան ավելի լավ է ոչ թե ձուկ տալ, լավ մի հատ ձուկ տալ, երկու ձուկ տալ, երեք, բայց ավելի լավ է իրան օգնել, որ ինքը կարողանա ձուկ բռնի ինքնուրույն։ Հիմա այդ ձուկ տալու ժամանակը Հայաստանում անցել է, եւ մենք ասում ենք, խոնարհվում ենք Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Եվրոպայի, աշխարի բոլոր հայ գործարաններին, բարեգործներին խոնարհվում ենք բոլորի առաջ։ Բայց սա ուրիշ Հայաստան է։ Սա Հայաստանը, սա մի Հայաստան է, որտեղ ապրում է հզոր, հպարտ, արժանապատիվ քաղաքացի, որտեղ չկան սահմանափակումներ, որտեղ չկան, որ չի ասվում, որ դու ես կարաս ներկրես, այն չես կարա ներկրես, բոլոր տնտեսական հնարավորությունները հավասար են։ Այսօր Հայաստանից անսահմանափակ քանակությամբ միս մսամթերք արտահանելու հնարավորություն կա։ Այսօր Հայաստանից անսահմանափակ քանակությամբ մի բանջարեղեն արտահանելու հնարավորություն կա, գյուղմթերք արտահանելու հնարավորություն կա։ Ավելի լավ է մենք մարդկանց օգնենք, որ իրանք աշխատեն եւ արդյունք ստեղծեն։ Եվ ես ուզում եմ այն երկար, որ պատմում է հեղափոխության, այս բանը մեր մեջ փոխվի։ Եվ կառավարությունը, տեսեք օրինակ, մենք հենց մի անգամից մենք ի՞նչ տրամաբանություն դրեցինք, մենք այս կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում հավաքված գումարներից 10 միլիարդ դրամ ասցինք մենք տալիս ենք համայնքներին, համայնքներին սուբվենցիաների ձևով։ Սուբվենցիան ի՞նչ է, որ ոչ թե մենք այս շենքը կառուցելու ենք, նորոգելու ենք, ոչ թե կառավարությունը 100% տալիս ասում է գնա նորոգի, այլ ասում է դու 40%-ը համայնք դու դիր, 60%-ը ես կտամ, դու 30%-ը դու դիր։ Դա ինչի համար է, որ համայնքի, էլի համայնքն էլ մարդկանց ամբողջությունը ինքը իրան չընկալի որպես ուղակի օգնություն ստացող, որ ինքը մտածի ինքն էլ պետք է իր համայնքում ինչ-որ բան անի։ Այդ պարզ օրինակ եմ տեսում։ Ես այն ընդդիմադիր ժամանակներում տասնյակ գյուղեր եմ մտել, երբ որ մարդիկ ասել են, այ կառավարությունը ինչ չի անում, այս չի անում, այն չի անում, ասել եմ, Ժողովուրդ ջան, հլա եկեք մեր շուրջը նայեք, այն ժամանակ, որ պարզա գնում էի, հիմա գալիս եմ, ստեղ մաքրել են, պիլասոս են արե, բան են արե, բայց այն ժամանակ, որ գնում էի, հոչեի մաքրում, ընդհակառակը, երևի կողքից բանմարել էին, իշխանությունները բերում լսում, բայց ասում էի, բայց լիքը բան կար, որ միշտ տեղ էր, էլի,
Ասում եմ, բայց եկեք կառավարությունը ես չի անում, ես չի անում, ասում եմ, բայց մի եկեք նայենք, թե ես որտեղ ենք կանգնած։ Կանգնած ենք միտեղ, որտեղ 4 կողմը աղբա։ Ա։ Արդյոք կառավարությունն այդ աղբը թափել։ Բ։ Կառավարությունը այո, պետք է ապահովի, որ այդ աղբը հավաքեն։ Տեղական ինքնակառավարման մար, բայց լավ չի անում։ Ա, դու չես գնում քո Էլի գնում ես ընտրակաշարք ես վերցնում, այդ նույն գյուղապետին ընտրում ես։ Էդ էլ հլա։ Հիմա այս աղբը որևէ մեկը այս գյուղում կա, որ կարա կռանա վերցնի։ Թե ամոթա։ Եթե ամոթա, ես կկռանամ, կվերցնեմ, որովհետև ես իմ ողջ կյանքում չեմ հանդուրժել լինել շրջապատված աղբով, քաղաքական թե ոչ քաղաքական, թե իրական։ Ես էստեղ է հարցերի լուծումները։